ու պաստորեն ընդդիմությունը միևնույն է չեկավ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պաշտպանության բնագավառում եւս հեղափոխական նախագիծ է, այս նախագիծը, որը ներկայացրեց պարոն նախարարը, եւ ես պետք է կրկնվեմ, ասեմ, որ ցանկացած կարգավորման արդյունավետության չափանիշը դա պրակտիկան է, եւ առ այսօր եղած կարգավորումներով պրակտիկայում մենք տեսանք, որ այդ կարգավորումները մեղմ ասած արդյունավետ չեն։ Այսինքն արտակարգ ռեժիմի պայմաններով ոչ մեկ չի հասկանում, թե պաշտպանության նախարարը ինչ լիազորություններ ունի, շտաբի պետը ինչ լիազորություններ ունի, եւ ստեղծում էր մի իրավիճակ, որ ոչ թե ուղայած ենթակայություն կար մեր պաշտպանության բնագավառում, այլ հորիզոնական ենթակայություն, ինչը հանդուրժելի չէ։ Եվ բոլոր ժամանակներում, բոլոր երկրների եւ բոլոր զինված ուժերում միանշանակ հորիզոնական ենթակայությունը եւ կառավարումը ընդունելի չէ, ինչը բերում է խարխրման այդ համակարգի։ Այս նախագծով մենք այդ հարցը լուծում ենք, եւ երկրի պաշտպանության բնագավառի քաղաքական պատասխանատուն այլևս խնդիրներ չի ունենա իր լիազորությունների սահմանները հասկանալու եւ բնագավառը ամբողջությամբ կառավարելու։ Բայց մի տխուր արձանագրում եմ անեմ այս ամենի հետ մեկտեղ, մեր ընդդիմությունը, որը հայտնի է իր բոցաշունչ առաջարկություններով, ելույթներով եւ մեղադրանքներով ուղված կառավարությանը եւ իշխանությանը, այդ մեղադրանքների հիմքում միշտ դնում են բանակը, բանակը, զինված ուժերը, բանակը, իշխանությունը չի ուզում բանակ եւ այլ եւ այլ։ Բա ուր է մեր ընդդիմությունը այս պահին։ Մենք հիմա բերում ենք հեղափոխական նախագծեր եւ շատ հետաքրքիր կներ լսել նաեւ իրենց կարծիքները, առաջարկությունները, բայց ուր են նրանք, այսօր չկան։ Որևէ գրավոր առաջարկ, որևէ բանավոր առաջարկ, կարծիք այս ամբողջ փաթեթների վերաբերյալ պաշտպանության բնագավառի մենք չենք տեսել, չենք լսել, եւ հարկել չեն համարել այսօր ներկա գտնվել եւ գուցե սուր հարցեր ուղղել Հայաստան Հանրապետության պաշտպանության նախարարին։ Այսքանը շնորհակալություն։ Իրավի պարոն Խաչատրյան, գոնե փողոցում լինեին, ասենք փողոցում են, հիմա փաստորեն ոչ փողոցում են, ոչ էստեղ, ու շատ տարօրինակ իրավիճակ է։ Գուրգեն Արսենյան,